Նաև հնազանդիլ ծնողներուն ես ասի, որ կարևոր է հնազանդիլ ծնողներուն եւ այս ուղությամբ գողսացիներու նամակի մեջ 3-րդ գլխու 20-րդ համարը առաքյալ է գսե, որդիներ ամեն բանի մեջ հնազանդ եղեք ձեր ծնողներուն։ Եվ այստեղ հարց մը գծակի նաև ամեն բանի մեջ մենք պիտի հնազանդինք մեր ծնողներուն։ Այո, ամեն բանի մեջ, եւ գշարունակի առաքյալը, վասնզի այն է դիրոջ արչեւ հաջելի։ Այսինքն այն մարդը, որ գհնազանդի, այն երիտասարդը կամ այդ պատանին կամ այն երեխան, որ գհնազանդի իր ծնողներուն, դա Աստուծո արչեւ հաջելի գործ է։ Սակայն ինչու հնազանդինք, գհնազանդինք, որովհետեւ մենք գիտենք, թե մեր ծնողները ինչքան սեր ունին մեր նկատմամբ որպես որդիներ։ Ինչքան էլ մենք վատ որդիներ լինենք, անհնազանդ որդիներ լինենք, մեր ծնողները մեզ կսիրեն, եւ անոր համար է, որ մենք կհնազանդենք։ Եվ գսե, մեր Տերը գսե, ով է ձեզ մի այն մարդը, որ իր որդին, եթե ցուկ ուզե, իրեն օծ տա։ Եվ իսկապես, որ այսպես է, եթե ցուկ ուզե, մենք կփորձենք ավելի զարդարված, ճոխացած ցևով իրեն ցուկը տալ։ Սակայն ըսկուշ, ոչ ամեն բանի մեջ ես պիտի հնազանդիմ ծնողներուս։ Հիմա պիտի ասեք, ինչպես հնազանդիմ, ինչպես չհնազանդիմ, եւ օրինակները շատ-շատ են։ Օրինակի համար, եթե ես խմած եւ արբեցող հայր ունիմ, ես չեմ գրնար հնազանդիլ իրեն, եւ որ ինքը ասե, գնա ինձի խմիչք բեր, կուզեմ քինովնալ, չեմ գրնար հնազանդիլ։ Կամ այն հայրը կամ ծնողը, որ իր զավգին գտելատրե քողություն ունել, այսպիսի բարականեր կան, ես վստահ եմ ձեր մեջ չկան, բայց այսպիսի բարականեր կան, ինչպես կգրնա զավակը հնազանդիլ իր հորը երթալու քողություն ունենելով։ Կամ սպանություն ունել, ինչ որ վրեժ ունի ուրիշի հետ, եւ ինքը գուզե, որ իր զավակը երթա այդ վրեժը լուծե, անոր մեջ էլ չի գրնար հնազանդիլ։ Եվ ավելի վատ բանը, եւ որ ծնողը հայր կամ մայր ստիպե իր զավակը կամ իր աղջիկը շնություն ունելու, որպեսի փող վաստակի։ Այսպիսի մարդիկ կան, որովհետեւ սիրելիներ, իսկապես որ ամեն մեկ դուն ունի իր հարցը, ունի իր խնդիրը, եւ հավատացեք, երբեմն, եւ որ կարգ մհավատացյալներու հարցերը գունգտրեմ, իրենց քրածը, իրենց հարցերը, որ ունին գրեն, ես կսարսափին, որ այսպիսի մարդ դագավին գա, բայց խորքի մեջ գա։ Հետևաբար մենք հնազանդինք մեր ծնողներուն այնքան ժամանակ, որ մեր ծնողներու հրամանները եւ թելադրությունները իբարի են։ Սակայն երբ այդ թելադրությունը այդ թելադրությունը մեզ ասո օրենքեն դուրս կհանե եւ կբարդատրե այնպիսի արարքներ, որոնք պատշաճ չեն մեզի որպես քրիստոնյաներ, որպես հավատացյալներ, մենք բարդինք չունգընտրել եւ անհնազանդ լինել։